Հայրենիքի նախարարը միշտ ուզում է իր գերատեսչության և ընդհանրապանակի մասին մտածում, բայց սա գուցե բնական է միշտ դեպի ժամանակի մասին։ Դա ես ընդհանրապես եմ ասում, պաշտպանության նախարարը դիմությամբ մտածում, բայց միշտ եղել է Հայաստանում, եղել է միշտ, եթե անկախ ամնիկից եղել է հակակշ երկրորդ ուզելիություն, ասում եք թույլ է եղել, ազգերում մեծամասնություն է եղել եւ այլն, բայց միշտ զգուշացել են հասարակական կարծիքի իշխանությունները այդ դեպքում։ Իսկ ինչու հիմա, ես կարծում եմ Հայաստանում շատ շրջադարձային օր տեղ ունեցավ ապրիլի 2-ը։ Ապրիլի 2-ի ընտրություններ կոչված այդ քվեարկությունը էական օր թվես տարբերվում էր բոլոր 90-ական 2000-ական թվականի ընտրություններից։ Ապրիլի 2-ով իշխանությունը ցույց տվեց, որ ինքը ջախջախել է հասարակական կարծիքը, ընդդիմությանը եւ միահեծան կարող է իշխել դաշտերը։ Որոշիչը կաշվում։ Եվ կապ չունի, ջախջախվեց, հասարակությունը ջախջախվեց։ Եվ այս ծրանից հետո, եթե դուք նկատել եք, իշխանությունը շատ իրեն ավելի ինքնավստահ եւ ստաս կարողանում ասել ցինիկ է պահում եւ արդեն որևէ ընդդիմությունից եւ այլից այլևս որևէ բան չի սպասում։ Պատահական չէ, որ այդ ապրիլի 2-ից հետո ես մի փոքր ուժը շերվեմ, սասնածառերի մեղադրանքները սահկացա։ Եվ ռուսաբարի նկատմամբ նոր մեղադրանք առաջադրվեց։ Այսինքն գնաց դեպի ասած Սամվել Բաբայանի գործը։ Եվ ես կարծում եմ այս համատեքստը պետք դիտեմ, եւ եթե որ քննարկումներ են դնում այս օրինակից ազգային ժողովի ես ընդդեղի, իրենք ես այդպեսի տհաճություն վաղուց չի զգացել, թե ոնց էին բոլոր պատգամավորները տարբեր ֆրակցիաների, ոնց էին Հակյանը պաշտպանության նախարարը, հիմնական քննավստահը իրեն պահում։ Սա ամբողջ այդ ապրիլի 2-ի հետևանքներն են։ Եվ հիմա այս օրինակիցը պատահական չի լինի։ Ո՞նց է ուրիշ հետևանքները պետք ունենալ։ Ես հիմա համդեպս սա եմ ասում, համդեպս այս օրինակիցը, տեսեք, ես կարծում եմ, ինչքան էլ որ մեր հասարակությունը դավադրությունը իր տեսության կողմնակից է, որ սա այդտեղից է ուղղորդում, չգիտեմ, ես կարծում եմ, ուսանողներ համոզված են, դա ինքնաբուխ ողոքի ողոքը, բայց տեսեք, երբ որ լսում ես Պաշտոնյաներին, եւ եք լսում ես պաշտպանության փոխնախարարի, բավական է ների նույն ապրիլի 2-ի սինդրոմով ոչ մի բան չի լինելու անցկացնելու ենք։ Այսինքն բացարձակապես նրանք ընդվզումներից չեն բախվում, ինքս անցկացնում են։ Սա այս համատեքստը է դիտել։ Իսկ որ հարցն է, հավասարության հարցը բացարձակապես չի լուծելու, որովհետև եթե այդ հարցը լուծվելու էր, ես ասեմ, շատ եմ վերում Իսրայելի մենակ, ուղղակի արդեն ծիծաղս է գալիս այդ Իսրայելի մենակներով։ Իսրայելում անհնար է, որ կարող է պատահի որևէ մեկը վարչապետ, պատգամավոր կամ նախարար դառնալ, որը կամ ինքը կամ իր զավակը չի ծառայի բանակում, եւ նաեւ ոդեր չի ծառայի։ Դա անհնար է։ Հեսա տպվում է բանի այդ վարչապետի ամբողջ անձնակազմի իր դասախտներ եւ այլ եւ այլ։ Եվ այդ մարտիկ, իդեֆ ասեմ, այդ մարտիկ է բան անում, ընդունում այսօր ենք, որ գնան եւ այդպեսի ձայնով են խոսում իրենք, ոնց որ բաները լինեն, պատերազմի հերոսներ լինեն։ Իդեֆ որ Աստված ոչ այն պատրաստվում իրաց երիտասարդներն են դառնում։ Այո, ոչ թե նրանք, ովքեր գրընթում են այսօր։ Այո, դրանք։ Եվ ես նրանց տեսել եմ նրանց, նրանք իսկապես մտահոգված են, եւ ես ուզում եմ մի քանի խոսք ասել բանի մասին։ Ես էլ եմ գիտության մասին, գիտության տեխնոլոգիա եմ, ուրիշ չեմ, երբ չեմ շեշտում դրա մասին, բայց ասեմ։ Եվ ասեմ, հատկապես տեխնիկական գիտությունների մեջ ընդհատումը կարող է բավականին հավեսը գոլի։ Նախ, այդ հարց եղավ գերազանցիկների մասին։ Եթե գերազանցիկ բանը չեմ ընդունում, տաղանդավորը որևէ ուղղությամբ է տաղանդավորում, գերազանցիկները սարկով են։ Իմ Հրազդանի քաղաքապետի տղան գերազանցիկ է, որը մարդ կսեց մեքենայի տակ, նա կազատվի բանակից, որը գերազանցիկ է։ Չէ, դա միջափանիշն է։ Դիվանյան, լավ, ես իմ կարծիքն եմ ասում։ Եվ մի կարևոր հարց էլ կա։ Ես ընդունում եմ, որ գիտության, կրթության որակը բավականին վատ է, բայց սրանով էլ ավելի է վատանալու, որովհետև գիտեք, ասում են հատուկ են գիտնականներ։ Բայց երբ որ դու միջավայրը վերացնում ես, այդ հատուկ է գիտնականը չի լինում, գիտնականը ստեղծում է միջավայրը։ Առանց գիտական միջավայրի չի լինում, որ դու գիտական միջավայրը վերացնես, այդ հատուկ է իսկապես կառավարող գիտնականը, գիտնական չի լինում։